Բարև ձեզ, Արեմելյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմենակ Աբրահամյանն իր շնորհակալությունը հայտնել է Իտալիայի խորհրդարանին և ժողովրդին։ Քարվաճարի ազատագրման 26-րդ տարեդարձը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը այցելել է ԵԽԽՎ։ Ջվախցիները առաջնորդական նոր փոխանորդ ունին։ Սուրյո համակարգին մեջ կվերականգնեն պատմական կառույցները։ Վանալիջի ափին սկիզբ դրվել է նախագահական բալադի կառուցման։ Արսեն Հարությունյանը Եվրոպայի ախորյան դարձավ։ Բացարձակ մեծամասնությամբ 382 գոմ և 0 թեմցայնով մինչ 43 պատգամավորիչը մասնակցելով քվեարկության Իտալիայի խորհրդարանը խնդրել է կառավարութենեն պաշտոնապես ճանչնալու հայրութեմ կատարված ցեղասպանությունը և անոր դալու միջազգային հնչեղություն։ Իտալիայի խորհրդարանին գոմե այս փանացևին ճանաչումը այսօր անխուսափելի իրականություն է, որ թույլ կտա շարունակելու պատմական ճշմարտության կառուցումը, պաշտպանելու համար ժողովուրդներու և պետություններու միջազգային իրավունքները, փարփարոս խումբերու և քրեական պետություններու առարկներեն, որոնք կոչնչացնեն ոչ միայն այդ մարդկանց կույքը, այլ և կսպառնան անոնց քոյության ու քաղաքագրթության։ Արեմտյան Հայաստանի փնիկ հայփնակչության թեմ կատարված ցեղասպանության միջազգային հիշադակի մոդալուտ օրվան և Սևրի թաշնակիրի 100-ամյակին առիթով Արեմտյան Հայաստանը շնորհակալություն կհայտնի Իտալիային գիսելուն համար արդարության այս կամքը, որ թույլ կտա բարձրացնելու մարդկությունը ծաղկեցնելու համար խաղաղությունը։ 2019 թվականի ապրիլի սկիզբին ազատագրական բանակի անդամները որոշեցին հավաքվել Քարվաճարի մեջ քաղաքի ազատագրման 26-ամյակը նշելու համար։ Հանդիպում տեղի ունեցավ քնթապետ Հովսեփ Հովսեփյանի, Արմենակ Աբրահամյանի, Վոլոդի Ավետիսյանի, Աղաբեկ Թովմասյանի, Ռոբերտ Ղուկասյանի, Հարություն Հակոբյանի հետ։ Քանի որ Սերժ Ղարաբեդյանը հիվանդանոց կգտնվեր, չգրցավ ներկա գտնվիր հանդիպման։ Հոփելյանական արարողությունը բացավ Քարվաճարի քաղաքապետ Չիլինգերյանը։ Քաղաքապետարանի անդամներուն և դպրոցաշակերտներուն ելույթները լսել է ետք խաչքարին մոտ տեղի ունեցավ մոմավառություն։ Աշխատանքային այցով Ստրասբուրգի մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ելույթով հանդես եկավ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի քարնանային նստաշրջանի Լիակումարի նիստին։ Մինչ այդ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանդիպում ունեցավ Եվրոխորհրդարանի գլխավոր քարտուղարտ Թորփիորն Յակլանտի հետ։ Հանդիպման կմասնակցեր նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Զոհրաբ Մնացականյանը, վարչապետի մամուլի քարտուղար Վլադիմիր Կարապետյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Եվրոխորհրդի քարտուղարին հանձնեց Եվրոպայի խորհրդի հիմնադրման 70-ամյակին առիթով Երևանի հյուսիսային Բողոդայի միջանգյալ հատվածին գտնվող հրապարակը Եվրոպայի հրապարակ անվանակոչելու մասին որոշումը։ Ջավախեցիներ առաջնորդական նոր փոխանորդ ունին։ Վիրահայոց թեմի առաջնորդ Վասկեն Եպիսկոպոս Միրզախանյան ապրիլի 5-ին ախալքալակի շրջանային վարչության հոգևորականներու և մտավորականներու ներկայացուց դեր մաղաքիա վարդապետ Ամիրյանին։ Ան երկար տարիներ ղեկավարել է Արժանտինայի մայրաքաղաքի Բուենոս Այրեսի հայկական եկեղեցին։ Դեր մայրաքաղաքի ընդունելության հանդիսավոր արարողությունը տեղի ունեցել է ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցի առաջնորդարանեն ներս։ Վասկեն Եպիսկոպոս Միրզախանյանը նշել է, որ փոխանորդին դրված է ամբողջական ինքնակառավարման իրավունքը և մեծ հույսեր կգապե անոր հետ, որ լավ և առաքինի ծառայություն պիտի մատուցի դեղացիներուն։ Դեր Մաղաքյանալ նշել է, որ իրեն համար մեծ բադիվ է այդ ծառայությունը ստանցնելը։ Սուրյո համանահանգի բազմաթիվ հնագիտական վայրեր են ոչնչացվել ահապեկչական գազմագերբություններու կողմէ, որոնք երկար ժամանակ դնորինել են այս տարածաշրջանը, այնինչ ոչնչացրել ահապեկչությունը թալանել են։ ԱՊԵԿ-ի կողմէ կողցված ամենակարևոր իրերեն մեկը արամեական ժամանակաշրջանի ոսկեզոծ արձանն է։ Անգեզած ջիհադիստները կողցեր են հռոմեական, բյուզանդական և իսլամական ժամանակաշրջաններու պատկանող բազմաթիվ խեցեղեններ և մետաղաթրամներ։ Այժմ սուրյական կառավարությունը ցերնամուխ է վերականգնելու պատմական կառույցները և թանգարանները։ Այն վայրերը, որոնք կգտնվին կառավարական ուժերու վերահսկողության տակ, աշխատանքները սկսեր են, սակայն դժվարամատչելի վայրերու մեջ աշխատանքներ չեն դարվիր։ Բացի այդ, ըստ միջազգային ուսումնասիրող ընկերություններու դվյալներուն, սուրյական պատմամշակութային ժառանգության 50-70%-ը ավերակված կամ թալանված է։ Ընդամենը 3 ամիս առաջ Էրդողանը կհայտարարեր գան մարդիկ, ովքեր կփորձեն բետոնի վերաձել մեր անդարներն ու ձովեզերքը։ Այժմ նույն քայլերը ինքը գնե Վանալիջի խելատ թաղամասին կառուցել, սկսելով իր բալադը։ Աղբյուրը կհայտնել լճապինը սկսեր է 10,000 մետր քառակուսի տարածքով նախագահական նստավայրի շինարարությունը։ Ըստ խելատի քաղաքապետին, նախագահական բալադը պետք է պատրաստ լինի օգոստոսի 25-26-ին։ Այստեղ բալադի շենքին հետ միասին սկսեր է նաև կանաչաբատ տարածքի ուղղաթիրային հարթակի շինարարությունը։ Շինարարության հետ մեկտեղ թշկողություններ ալ սկսեր են փնակչության գոմե։
Հնչեր են դարբեր քննադատական գործիքներ։ Շատերը թեմ են, քանզի գտնեն, որ վնաս կհասցվի բնության ու էկոհամակարգին։ Ռոմանիո մայրաքաղաք Բուխարեստի մեջ ընթացող ազատ ոճի ըմբշամարդի Եվրոպայի առաջնության 61 կիլոգրամ քաշային ներու եզրափակիչին Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Արսեն Հարությունյանը կոդեմ մարտեցավ վրացի Փեկա Լոմդացեին հետ եւ դպավորիչ կամային հաղթանակ դարավ 17-11 հաշվով։ Գիսաեզրափակիչին Եվրոպայի երիտասարդներու Ախոյանը 14 հաշվով հաղթեր է ռոմանիացի Նիկոլա Օխլոպկովին։ Կոդեմարդի ընթացքին հայ ըմբիշը ամրուգի վնասված կստացեր էր մրցակիցի գիրարած չթուլադրվող հնարքին հետևանքով, սակայն անգրցավ 0-4 հաշվով բարդվել է ետ կամային հաղթանակ տանիլ։ 19-ամյա ըմբիշը որակավորման փուլին 14-8 հաշվով հաղթեր էր ուկրանիացի Վոլոդիմիր Պորուկովին, իսկ 4-րդ եզրափակիչին 5-2 հաշվով բարդության մատներ էր թուրք Ռեջեփ Թոփալին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափրամյանը գշնորհավորել է Արսեն Հարությունյանին եւ գահիկնել, որ Արևմտյան Հայաստանը հբարձ է նոր սերունդի հաղթանակներով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Հովանես Պատալյանի կատարմամբ անցագնացի ստեղծագործությունը։ Ճպտացի անցագնացի աշխարը որպես մի քնքուշ երազ աչքովս տեսա անցագնացի աչքովս տեսա անցագնացի Սալովանյան փողջական դարբերական ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության բաստունական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։